ինչ որ մի հատ թղթի վրա ենթադրենք ստորագրում են Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ստորագրում են ինչ որ մի թղթի վրա, որ մենք ճանաչում ենք իրար եւ այլ եւ այլ ու չենք հարձակվում, բան եւ այլն։ Անցնում է մի որոշակի ժամանակ, Ադրբեջանը որոշում է, որ այն որ ասում էր, հիշում եք, այն ինչ որ ասում էր, որ բանը Սևանը մերն է, Երևանը մերն է, Սյունիքը մերն է, հիմա որոշում է ինքը դա իրականացնի։ Ինչ առնելու ստեղ։ Այդ թղթի մի կողմը մենք ենք ստորագրել, մի կողմը իրանք։ Այն մի կողմը որոշում է նորից հարձակվի մեր վրա։ Ո՞ւր է այն երրորդ կողմը, որ պիտի ասի դու ստորագրել ես, խախտում ես, դու պատժվում ես։ Կա այդ կողմը, չկա այդ կողմը։ Հետևաբար անհեթեթությունը մեր կարգի կամ մեր վիճակում գտնվող երկիրը գոնե այս պահին փորձի հավասարը հավասարի խոսել։ Չի կարա տենց բան լինի։ Հələ ուշադրություն դարձրեք այս մարդկանց խոսույթին։ Միշտ ինչ որ բան են ասել, եթե այն կողմից ինչ որ հարց է առաջացել, այս մարդիկ ասել են, որ դա տենց չի կարող լինել, բան, անցել է մի քանի օր ու հանգիստ սկսել են դա անել։